Ձեր կարծիքով, ինչի՞ շնորհիվ Արցախի բնակչությունն այն տարիներին պատրաստ եղավ ոչ միայն կռվել, այլ նաև կառուցել պետություն։ Շնորհակալություն։ Ընդհանրապես մտածել, թե պատերազմում կարելի է հաղթել միայն բանակ ունենալով, միամտություն է։ Եւ պրոբլեմներից մեկը նաեւ 20 թվականի 44 օրյա պատերազմի նաեւ նա էր, որ բանակը 1-2 շաբաթ պետք է, այսպես ասենք, զսպի առաջի հարվածը, բայց հետո ամբողջ պետությունը իր բոլոր մեխանիզմներով պետք է դառնա պատերազմի մաս, ինչը ըստ էության չկայացավ։ Եւ օրինակ այն ժամանակ ամենից մեծ սխալներից մեկը, որ սկսեցին ձևավորել ջոկատներ առաջնագիծ ուղարկելու համար, փոխանակ համալրել մոբռեսուրսով այն զորամասերը կայացած, որոնք առաջի գծում արդեն կռվում էին։ Ես այդպես էլ չեմ հասկացել այդ որոշման մոտիվացիան որն էր։ Իսկապես չեմ հասկացել։ Մենք մեր ամենից մեծ խնդիրը եղել է 92 թվականին ջոկատներից անցնել դեպի կանոնավոր բանակ եւ բավական բարդ գործընթաց էր, որովհետեւ մի հոգի գալիս էր 20-30 հոգանոց կամ 40-50 հոգանոց ջոկատի հրամանատար, ինքը դեմք էր, իսկապես դեմք էր, մի քիչ էլ ֆիդայական հագուստներ եւ այլ եւ այլ, հայրենասեր շատ իսկապես մարդիկ կային, բայց երբ որ դու ստեղծում ես կանոնավոր ջոկատ, ինքը դառնում է ընդամենը ամենից շատը վաշտի հրամանատար, ոչ ավել։ Եւ լինել մի առանձին ջոկատ, մի ինչ-որ լավ հնչող անունով ջոկատի հրամանատար եւ լինել վաշտի հրամանատար, ոնց որ կարգավիճակների ընկալում այդպիսինն է։ Ու սենց լուրջ բռունցք էր պետք եւ կամք շատ արագ այդ ջոկատներից վերափոխվել կանոնավոր բանակ։ Հիմա պետությունը հենց այն երաշխիքն է, առանց որի դու չես կարող դա անել։ Պետությունը այդ ֆունկցիան պետք է իր վրա վերցնի եւ այդ իրականացնի։ Ղարաբաղում դա ավելի շուտ կատարվեց, ավելի շուտ կատարվեց, քան եւ Ադրբեջանում, եւ Հայաստանում։ Եւ շատ օրգանիկ ձևով եւ ճիշտ ժամանակին այս ամեն ինչը տեղի ունեցավ նաեւ Հայաստան։ Ադրբեջանում այս պրոցեսները բավականաչափ ուշացել էին։ Եւ սա եւս մեր առավելությունն էր, ինչը մենք կապիտալիզացրեցինք ուղղակի շատ մեծ հաջողությամբ, հատկապես սենց առաջի այդ պատերազմի ժամանակ։